Յա, բալուս։ Բալուս։ Գործի անցանք։ Բալուս ժողովուրդ ջան, բալուս բոլորին։ Ուրախություն անենք։ Բարի օր, բարի օր բոլորին, ժողովուրդ ջան։ Այսօր գործի չեմ գնացել ու անցնում ենք Տնային աշխատանք։ տնային աշխատանքներին։ Նշում ահագին լուսոն լվալու մաքրելու գործ ունի, ես մուծումներ, չգիտեմ ինչ որ, էս բաներ։ Հեռախոսից հունական համարը քարտը թողել եմ Հայաստան։ Առավոտից գնացի այդ, որ այդ քարտը։ Այդ նորն են տվել։ Բայց 24 ժամ հետո էլ աշխատելու։ Դնել հեռախոսից մեջ։ Ինտերնետով յոլա գտանք ինչ որ։ Հա տենց, երեկ լավ օր ունեցանք։ Ապրեն Հովոն ու Արմենը, Արմինեն եւ բոլորը, Նիկը։ Բոլորը, այո։ Ստե ժողովուրդ ջան, տեսեք ինչ փոփոխություն ա տեղի ունեցել, շատերը գիտեն երևի։ Այս էթալուց առաջ նրանք պատրաստել էի, որ դնեինք ստե, այդ ցելոֆանն ա տենը պետք է երևի կհանենք իրան ինչ որ մի օր։ Այս ցելոֆանը կհանենք, երևի էլ արդեն պետք չի։ Էսի սենց սարքեցինք, որ քամի չմտնի։ Քամի, անձրև, ջուր, նշում, մոծակ։ Ու բալկոնը ոնց որ հերմետիկ փակվում է, էլի, երբ որ պետք է, երկու կողմից բացվում է։ Էս եթում է էկոն, էս էլ եթում է էկոն։ Տենց ոնց որ բալկոնը բացվում է։ Նո, էլի է եթում, բնականաբար։ Ու մենք, քանի որ Հայաստան էինք, մաման ստեր, Հովոն բերեց, հավաքեց։ Համ հերմետիկ փակվում է, համ էլ ձեն, ոչ մի բան չի մտնում։ Էդ էլ բալկոնի փոփոխությունը։ Աստե մեր Արմեն աղբոր նախաձեռնությամբ սենց սիրուն բան ա դարձել, բարբառներով։ Շատ սիրուն ա եղել։ Էսի դեք, այն ժամանակ էր ուղարկե։ Սենց շատ սիրուն բան ա դարձել, որի համար շնորհակալ ենք եւ պարտավորվում ենք, Շնորհակալ ենք բոլորից, Հովանից պարտավորվում ենք Արմենից էլ, միշտ Արմենից էլ, բոլորից։ լավ, ուրախ օրեր ունենանք ստե, որպես հին պապական տուն։ Այդպես, Նիկը գնացել է առավոտը ժամը 7-ին էդ հիմա պրակտիկայի։ Իրան հնարավորություն ուներ ժամը 9-ից կամ 7-ից, ինքը ընտրել է 7-ի տարբերակը, որ մի ժամ շուտ վերջացնի կտուն։ Այդպես։ Վարդանից արդեն ավտոներն են տեղափոխում, տեսուտեն, կայնած էին։ Իմ ավտոն Հովոն ու Արմենը տեղափոխում էին, Վարդանի ավտոներ կայնած մնում։ Էսքան ա, մի քիչ կարգավորվենք, գնանք ինչ ենք անում։ Վաղը գործի, վաղը միասին կեթանք գործի տեղը, ովքեր որ չեն տեսել մեր աշխատավայրը, իրար հետ կեթանք աշխատավայրը։ Մամայիս ծաղիկները։ Մյա, չայ խմենք։ Ժողովուրդ ջան, խիստ չդատեք, հավա քրտնում եք։ Ինչ չդատենք, դատված ենք։ Մեր լվացքի մեքենան ատկազանում, բայց ինքը գարանտիայի մեջ է։ 10 տարի գարանտիա ունի, ջուրը սլիվ չի անում։ Մեկը անում է, մեկ չի անում, դա շուտ։ Տեսակ մի ասեմ։ Զանգենք մի հատ իրանց մասնագետներից թող գան նայեն։ Եղանակը վատը չի, ճիշտ անպամած պահեր կա, բայց այնքան էլ վատը չի։ Գնանք ինչ ինտերնետ ա պետք։ Ինչ մոտիկ գանք ինտերնետ։ Էս պահին 15 աստիճան ա, հələ 11-ից 15 ա։ Տենց շատ էլ չի լինի, 16, 17, 13, 11, կիրակի օրը Ուր գնացինք ցուրտ էր, արայ մարդ, հիմա էլ Հայաստան ա լավ տաք։ Եղանակ, բայց այստեղ խառնում են, հա, Հայաստան լավ տաք ասում է։ Գիտեմ, ինչքան Հայաստան։ 9 աստիճան, դու գիտես ինչ ա, վայ, լնա ինչ եղանակ ա, 10, 14։ Հայաստան դե գարուն ա գալի, տրնդեզն անցավ արդեն։ Всё, տրնդեզ կարելի է հունվարին անել։ Շուտ անել, որ տաքանա, չէ։ Քյաբաբով завтрակ անեն։ Հետի առավոտ Նիկոյիս հանեցի, բուրում արեցի, կերավ գնաց, չէր ուտում ճիշտն ասած, զորով։ Դե ուրեմն գրանցվեք ժողովուրդ ջան, ովքեր որ գրանցված չեն, ես կուզեի, ովքեր որ նայում են ու մտածում են որ գրանցված են, մի հատ ստուգեք, տեսեք որ գրանցված չեք։ Ովքեր չի, ասենք, շատ մասը։ Այս բան։ Երեխեք, սպասեք, եթանք աերոպորտ կան։ Եթե մենք երեխեքին բերենք։ Էй ման, Տաթևը Նարեկը օվկիանոսից այն կողմ էին գնացել։ Մի քիչ հեռու։ Մի քիչ հեռու։ Երեխեք գալիս են հիմա։ Այսինքն իջել են ավելի շուտ։ Արդեն մի 5-10 րոպե իջել են։ Մենք տնից դուրս գանք։ Գնացինք Լուսո։ Տանք երեխեքին բերենք։ Այս կուտկեն այդեմ շատ եմ հագե։ Չնայած հեսա նայենք էլ ինչ եղանակ ա։ Հա, դու էլի գալիս եմ սա։ Երեխեքը ու վեշերը տեղ չեն անել ով է մեջ։ Եթանք իրար հետ վերցենք գանք։ Ստեղից աերոպորտ 15-18 րոպեում կհասնենք։ Մենք հասանք, երեխեքը իջել են, սպասում են մեզ։ Բայց ներսն են ասես, չէ՞։ Հեսա կելնեմ ոնց լինի։ Աստված իմ։ Արսի։ Hello։ Այ աղջիկ։ Ո՞նց եք, Էմ ջան։ Լավ, Նար ջան, լավ, դուք ո՞նց եք։ Էնա եկան ոնց որ։ Մամա ինքը։ Այցելեք, թե ինձ ա թվում։ Է, բա, Տինո մի սպամել է դանակ տնենք տեղը։ Ո՞ւր են, օ, գերոս։ Ո՞ւր է։ Էնա։ Homo americanus. Paravratis. O paravatis. Paravatis։ Դրեք գետին, դրեք գետին։ Էնի չի կարող վերցի։ Դե արեք, արեք։ Դե սրանք դրենք ընդ, դրանք էսին դե տեղ չի անի։ Ասում եմ դրեք գետին։ Յանի մեր ավտոյի մեջ տեղ կա, դա ավտո։ Յանի մեծ ավտո ենք, լավ սրանք բանա, գնդակ ա նայ մեջը։ Մեջը սա գնդակ է։ Չէ, լավ, ամփի։ Կամ էլ պետք է երեխեքը նստեն ստե։ Դե նստեք ստե։ Էս ինչ դինատով խաչով պետք է անենք։ Ձերյանից մեծ, մերյանից։ Այսենց Հասանք։ Հələ ձենը լսի։ Էսի փակենք։ Կայնտենանք, էսի կարող է հիմա մենք ընկնենք։ Աղջի Լշանը նայի։ Նունիկ, Նունիկ։ Լույս ելնի։ Հա, բա։ Աղջի սրան։ Ինչ ա։ Աղջ մազերը եկել ա, նայի։ Հա, տես ինչ ա անում։ Աղջի։ Պեգի։ Լավ, սուս։ Աղջի, տես ինչ ա անում։ Ո՞նց է կառուցել։ Կրտում էին, Նարեկին էդպես էլ չի հաշվում։ Էս են անում։ Ձեզ թողենք քնեք։ Ժամը 2-ն է։ Եկանք ստեղ որ քնենք, 2:30 ավելի շուտ։ Ձեր համար ցերեկ ա, դուք արագ չքնեք երեխեք։ Գնաց սրա մի հատ Ամերիկայի բոլոր հայերին, ովքեր որ երեխեքիս հետ հանդիպան, ես ձեզ ցավը տանում, շնորհակալություն ամեն ինչի համար, երեխեք ջան։ Մենք Անդոս, Անահիտս, երեխեք ջան։ Մենք հələ գավակ ունենք սեղանի շուրջը կասենք։ Է, տենց էլ կասենք, մի հատ քանի մարդ սենց էլ ասենք։ Այո։ Գոբար ջան, Արսիկ ջան, ապրեք որ եկա։ Դուք էլ ապրեք, դուք էլ ապրեք։ Դու արա, դուք էլ գնացել մնացել եք, դուք էլ չկայիք էլի։ Ակինքը դատարկվել է հայերից։ Այո, երեխեք ջան։ Ապրես Գոբար ջան։ Դուք էլ ապրեք, երեխեք ջան։ Ես իմ հետևորդների ցավը տամ։ Քանի ես սենց լինեմ։ Գարիկ ջան, ցավը տանեմ, ապրեք։ Լավ ելեք բոլորը, գնացինք, Արա, կգանք, խաչո, գժուկ։ կգանք բոլորին գավակվենք սեղանի շուրջը կասենք այս մասին։ Բարի գիշեր, քնեք, քնեք, քնեք։ Հիմա ամենակարևորը քնելն է։ Մենք էլ տան քնենք, շուտ ենք անում։ Չէ, դե մտնայ։ Բարև, բալուս, հարազատներ ջան։ Սկսվեց մեր աշխատանքային շաբաթը։ Չայ խմեցինք։ Վարդան ինչով ավտոն խոտ տվեց։ Նիկոն գնաց պրակտիկայի։ Մենք էլ գնանք գործի։ Վերցենք, ակնոց վերցենք, որտեղ ստեղ արևի հետ պետք է կռիվ տաս անընդհատ, չնայած եղանակը մի քիչ ոնց որ համ արև, համ ամպա և այդտենց ամեն դեպքում այս Հունաստանում առանց արև օրը չի անցնում։ Սենց բաներ։ Սկսենք աշխատենք, որտեղ աղագին բան հետանգ է։ Մեր Հայաստանի վերներս ագին կորզաբեր է։ Всё։ Գնացինք։ Հե, Վարդան ջան։ Թողնա կողքը դա այդպես։ Դեք չի, Վարդան ջան։ Ալուս։ Ես մոռացա վերցնել, էս էլ բանը մի քիչ առաջ։ Հա, չէ, վերցրել եմ բանանին, բայց կլինենք դա։ Գնացինք։ Գնացինք։ Գործի տեղը։ Արա քամի է։ Հայաստանից եկանք, ստե քամին բերինք։ Չնայած Հայաստան քամի չկար։ Եկանք գործի, ժողովուրդ ջան։ Հարևանությամբ լիմոներ ունենք։ Ինչ կա, բալուս։ Արա, բարով եկանք մենք եկանք աշխատանքի, թող։ Դե ես։ Ահա։ Եկավ ախպերս, բարի գալուս, բալուս։ Բալուս, բալուս, բալուս։ Հետո դեքսի վադա։ Շիլո ադիաս համը։ Ալյումինը ձեռը մտավ։ Так, ինչից կպնենք գործի։ Գալուս, Արմեն ջան, արա, Գալուս, ապե։ եկավ ուրախացանք, ընկեր։ Բայց անձրև ա գալի։ Ո՞նց է։ Ստե անձրև ա գալի, Արմեն։ Դա իրանց մոտ վաշտի տենց ա չի գալի։ Արա, մեր մոտ արև ա, այս Արա, հա, նես մեր մոտ ասում 7 կիլոմետր հեռան, հա։ Նես մեր մոտ ասում ոնց որ Գերմանիայից ա խոսում։ Հո, Արտան, տենում ես, դե ինչքան փուչուր ա, այսի տեղ անում ընդ։ Էն կլուբին որ տանենք ընդ։ Հա, բայց էլի ասում, այնտեղ պետք է բացվի, որ Հա։ մտնելը հեշտ լինի։ Ինչա որ։ Ստե տենում ես փուչուր ա, բայց էսի տեղ անում։ Ընդ էլ տեղ կանի։ Ախպեր, էս տանակը ջարդվա, դեր աշխատում եմ, դե, Հա։ Արմենն ա զանգում, այդ, նա բարև անդե։ Էլա։ Արմեն, ճիշտ է, անձրև չի գալի դե, լավ ա։ Անձրև չի գալի, ոնց որ տեսանք, լավ։ Լավ, ես էլ եմ իմ թուղթաբանություններս ավարտեմ։ Ժողովուրդ ջան։ Մեր մոտ անձրև ա, տեսա։ Ասենք մեր Անկա քուրիկին բարի ողջույններս Ռադիո ջանի։ Ստե ինչ ենք անում, սկզբից սկսում ամեն ինչ ստեից, ժողովուրդ ջան։ Թուղթ, մուղթ, գրել, ջնջել, չափերը հանում ենք ու իջնում ենք ներքև, սկսում ենք կտրել, հավաքել, սարքելը։ Այս կամպանիան այսքան բան ա ուզում, գինն ա ուզում հանեմ ու վերջում մի հատ էլ կտոր այս սրանից առնելու։ Այս սրանից սարքել եմ ես մեր խաչոյի համար։ Կես հավաքվի այս կողմ, կես հավաքվի այն կողմ։ Հիմա սրա գները պետք է հանվի, թե ինչ կարժենա իրանց համար այս ամեն ինչը։ Այն Անկա քուրիկ կներես, մի քիչ փակեմ, որ YouTube-ը չբռնի տները, երաժշտությունը։ Սրանք դռներ են, պատուհաններ են, լուսամուտներ, այդպես բաներ են, դե։ Վերջում են։ Դի մեյլով ուղարկել են, մեյլով էլ հետ եմ ուղարկելու։ Այսպես։ Անցնենք գործի նորից։ Մի հատ ակտիվացնենք Անկա քուրիկի ռադիո ջանը։ Այն որ ասում ա, ուրբաթը շաբաթից շուտ եկավ, միս ասում ա, «Я что, αδελφό Πού είσαι, ρε αδελφέ, χαιρετισμούς. Αυτό είναι. Ο πιο παλικάρις του κόσμου. Πολύ νωρίς, νωρίς τα φέρατε. Αυτό είναι, ούτε πίτσα να παραγγείλεις. Դե ելեք կրենք։ Ես էլ ասում եմ, Տեսո զակաս եմ վաղը կբերեն, փաստորեն սրանք մեզից վրազնեն։ Հա, իջնենք տեղավորցնենք։ Դատարկեցինք։ Հիմա սրանք պետք է անցնեն սրա տակով, հետո գան ստե, հետո ընդ ծակ, Նայած բացում է, թե փակում է, նայում է։ հետո որոշը էս մեխանիների տակով, Սենց է։ Մնաց գալիս է ստեղ։ հա, պուճուր մակետն է։ Տենց։ Հետո դառնում եմ մի հատ սենց ընդհանուր մի բան ու պատրաստ եմ լինում դեպի հաճախորդը։ Էս տես փետի գույնից ալյումինիում, բայց մենք պլաստմասա չունենք, լրիվ ալյումինիում է։ Այս գույները փետի գույնի է, ու այս նախշերը իսկական փետից ա վերցրած, այս նախշերը մի օր որ այդ ներկելու տեղը միամիտ հայտնվեմ, ինձ մի քիչ ուշ-ուշ ենք այդտեղ հայտնվում, էլի, բայց պետք չի։ Այս նախշերը իսկական փետից ա վերցրած։ Էսի առավոտը դե որ դրած էր հավաքում, գիտի։ Հա։ Էսի վեց։ Հետը սրանք։ Հա։ Դե արդեն պատրաստ է։ Մի հատ սետկա պիտի դրվի։ Հիմա չափը ձևանում է ու կտրվում է։ Լրիվ պրոֆիլները գալիս են 6 մետր։ Լրիվ։ Մի քանիսը կա, որ 4.70 է։ Այդ 6 մետրից չափերը հանվում է, կտրվում է, դառնում է պատուհան։ Պետք է անես, որ շատ ատխոտ չտաս, որ տաք չտաս։ Էսի այդ ատխոտներից, հա, որը որ պետք է գալի իրի։ Փուչուր կտորներ են։ Փուչուր լուսամուտների համար պետք է գալի։ Ստե գույնավորներից ավելացած մնացել։ Ու ունենց պրոֆիլ ա, որ հազվադեպ ա օգտագործվում։ Ստե էլի երկար ատխոտներն ա, սա էս տիպի պրոֆիլները շուտ օգտագործվող են, ստեղ ենք թողում։ Այն որ ամեն մարդու աշխատանքային բնագավառը իր համար առօրյա է ու հեշտ է։ Մյուսների համար տաբու է։ Էս ինչ են սրանք, ոնց են կտրվելու։ Էսի երկաթ ա կտրում, էս մեր խալազինիկն ա, էսի դռել ա, ստե ռեզիններն ա կտրում։ Սենց տարբեր տեսակի։ Է գործիքները էլի տարբեր տեսակի, ստե սիլիկոնները։ Մենք ավելի շատ սիլիկոն ենք օգտագործում, քան պենը։ Ստե մեր կոմպրեսատորն ա, որ հովուն դուր ա դրել, որ ձենը շատ չգա։ Էս մեր երեխեքի հեծանիվն ա, ստե զապչաստներն են, ստե գային կայնեցրեց, Վերգինե Խաչատրյան, հա, էսի մեր Արուս Որքուրի աղջիկն ա։ Լավ, այսօրվա համար այսքանը։ Գնացինք, եթանք, որ եթանք երեխեքին տենալու նորմալ։ Մի քիչ պատմեմ ինչ կա չկա Ամերիկաները։ Չոթք է, որ ավտոն կայնում, կայնում է, դե բաներ անգրում են, ասենք այդ թփի կտոր, բան, փեդի կտոր, այդ չոթ միանգամից միացնում ես, սենց բան անում, էլի, մնում է տակը։ Դե մի թափ տաս։ Մի քիչ ուշոտ իջնենք, երեխեքին դենանք։ Ասպոյին տենանք, Շուշանին, Աշոտին։ Երկու ամսից արենա չենք տեսել։ Բա կլոր երկու ամիս է։ Ու այսօր երկու ամիս է։ Ամսի 17-ն է, մենք 17-ին Հայաստան ենք։ Եկանք տուն։ Ինչ որ Մամա քեֆ անում։ Ինչ որ մի բան երաժշտության ձև։ Էս ինչ համերգ ես տարի։ Բարի օր։ Մամա ցանկացար լեժաչիկ չէ, եկել է տնակ։ Այնտեղ լիժա չկա։ Շստերն ու կոշիկները, շստերն էլ են վերև։ Ես ինչ գեներալին որ կա այս ան։ Արմեն տոլմա է փաթաթում։ Մամ, էսի ոսպոր ճաշ է։ Հա, բալես։ Ասում մի քիչ ջրիկ ճաշ լինի։ Հա, կարելի է ջրիկ ճաշ։ Լավ։ Ես հոտից Անձրև եկա՞ս դե։ Նոր ա ոնց որ։ Հա, Նիկ ջան։ Այնիսա ապրես վերցենք։ Նիկ ջան։ Բարև Նիկ։ Բռնի պիտի իմ տղա։ Փակենք լե։ Դուռը փակեմ։ Գնացինք։ Գիտես ինչ տարբերություն կա։ Ասենք 3 առաջ օրը Հայաստանում էի քշում, այսօր ստե։ Օրեն դեմը ազատ է, բայց ավտոն շատ կամաց է այդում դեմի։ Չի վռազում։ Հայաստանում շատ է վռազում դեմի ավտոն, դու էլ հետը։ Ես ուզում ասեմ մեխանիկորեն դու էլ հետը։ Հա, տարբերություն այդ առումով շատ-շատ է։ Վռազ այդ բանը զգացում է, էլի, տարբերություն։ Ասենք դեմը մի 100 մետր ճամփա կա, ազատ։ Հանգիստ չի արագացնում էլի իր շարժը։ Շարժում է, հանգիստ է, նայ։ Մի կանաչ հա, տես չեն շարժում, նայ։ Վсё, գնացի։ Իրանց քեֆով են։ Այդ նույն բանը, որ Հայաստանում էս կանաչ հա տալի, չէ, պանիկան սկսում է։ Դի գնացինք, դավայ, ուշացա։ Օրը պրծնում է, չէ։ Հա, խորոված սառա, բան։ Դայ, չեն, այդ այն դեմի ավտոն գազ չի տալի։ Դե դեմ էլի կարմիր է, էլի կայն էլի հանգիստ։ Բայց մենք վրազում ենք, էլի, մենք տես։ Էս էլի։ Տես սահ կայնան հերթով ես եկա առաջ։ Հայ։ Հայի բնավորություն։ Այդ մեր ռեժիմը տենց ես անց առաջ իրանք էլի տենց կամաց, որտեղ այն դեմը կարել են հանգիստ։ Շտապելու տեղ չունեն։ USA. Օրես, հարսին տվին ջարդին կարող գալուստ ես։ Ինչ եք անում, դե լավ էշ եք դասավորում դուք, հա։ Այ, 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 դե լավ։ Տաթե ջան, քնաք, հանգստացաք, լավ էր։ Կարևորը քնե հանգստացել եք։ Հլա այդտեղ շունիկ։ Հլա, այ, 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 խաղանք լրի, շուտ։ Շունիկ։ Հլա դրան նայ, դուր, դուր, տեն, դուր խաղալիք։ Դուր, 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 դուր։ Հլա դուր։ Դիանին տալիս եմ կամ չեմ տալիս։ Էս սրանք գնում են Hello, Նարեկ ջան, Նարեկ տեն ամ տա։ Hello։ Յա, օրես քնացեք կոնկրետնի սա։ Գալուս։ Լողացի նա։ Թողեցի։ Բայց ես էլ ասեմ, Hello, ագալի։ Եկա, եկա, Սպարտակ պապին ագալի։ Դեմքերը բան հիշում ես ասում։ Այո, ոնց է ախպեր։ Այո։ Լավ ես։ բարի օր, պապե։ Ոնց եք։ Ես Հարևանների Ես հայրենի տեղը ոնց է։ Բայց ինչ է, լավ է, սա որ կրեմ ես։ Մամա քաղցրը կրեմ ես, ինչ որ բերեմ, ինչ վատ է։ Ինչ ոնց եք։ Լավ։ Լավ, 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 լավ։ Հերմանից չենք տեսել եք։ Ես նույնն եմ, ինչ ալել է, որ տնից տեղ չեմ եկա։ Հա, հա, ճիշտ է, իրանք իրար չէին տեսել։ Չէ։ Էդ ինչ ես անում։ I have a dream. Վազեցի՞ր Վարդան ջան։ Հա։ Հա, գնացի։ I have a dream ամերիկական։ Հա, ասիկ։ Բարև, քեսա։ Ժամը 1-ն է։ Էլե գտան, մարդ ենք։ Հարսնիքի ժամն է։ Եղեք, նստել մեր Վարդանի հարսնիքի ուզենիք նայում, 5 ժամանոց է։ Էս հարսնիք դարեցինք, էլեն գտան։ Ըմի ես էլ բացի արանք այս ճուտիկի կնունքը։ Չնայած դե Կներեք, բայց մենք այս կնունքը չենք գալու։ Դու ես կնայեմ։ Ես կնունք, ես մի ես մի առիթից բացակայենք։ Պատրաստ եք թռնելու։ Հաջողի մի քիչ։ Ամոջան, հաջող։ Ինչ է արով։ Նարեկի ական երեխեք քնեցան։ Արմի հաջող։ Հաջող, հաջող։ Մեր Ամերիկայի բոլոր հայերին շնորհակալություն հայտնենք, որ ով որ երեխեքիս հետ հանդիպել է, ես ձեր ցավը տանեմ, եկան իրանց ջերմությունը բերեցին։ Շատ ապրեք, շատ մերսի, Անդո ջան, Անահիտ ջան, հարազատներ ջան։ Անուններով չասեմ, բոլորիդ շատ-շատ սիրում ենք երեխեք։ Էլու մեր որ չենք հանդիպել, Աստված տա, օրեկան բարիներ հետ եք հանդիպել։ Մենք կսպասենք համել, հենց չի որ մենակ մենք կգա։ Շատ-շատ շնորհակալություն բոլորից, դե։ բոլորին։ Հատած չասենք անունները, որովհետև իրանք շատ են։ Գնացինք դրա։ Հաջող։ Նիկոս գնացինք բաներ։ Նիկոս քնավ Նարեկի հետ։ Իրանք գիտեին որ մի 5 ժամ պիտի նստենք ստե մենք։ Իրանք քնեցին։ Բռնի երեխեքին։ Էլ մի ասա։ Մենք ո՞ւր եթանք որ տաք լինա, Տաշկի Սիբիր եթանք։ Որ տաքանա։ Մի անգամ գրել էին, չէ, ոնց էր թագավորի տված ավտոնուրը։ Հեսա ժողովուրդ ջան։ Դերներով ուզեց։ Ուղղակի մեր հետևորդները այդ սերիաները Գերմանիայից գալու չեն տեսել, որ մի քիչ հետ եթակ։ Ժողովուրդ ջան, կտենաք ոնց են Գերմանիայից այս ավտոն բերում Հունաստան։ Ասելով մեր քավորի ընտանիքին Աստված իրանց առողջություն տա։ Այո։ Այդ երեխեքին ասում էր, որովհետև որ պետք է նվեր անեմ, որ բանա, երեխեն ամուսնանում է, ընտանիքով շատանում եք, թող մի հատ ավտո ունենան, որ իրանք հեշտ տեղաշարժվեն։ Տենց է, որ ասում է, ասած նայած, ա, մի Խոսքը գործ է։ Այո։ Այդ Գերմանիայից բերելու օրերն ավելի հետաքրքիր էր։ Ինքը բան ռիսկային է, բայց շատ հետաքրքիր էր, տարբեր երկրներ, քաղաքներ, գյուղեր։ Եկանք, հասանք Հունաստան։ Նավով։ Նիկ, Նիկ, վարորդ ունես արդեն։ Վարորդապան։ Հա՞։ Դավթաշեն ճիշտ է մեթում։ Հա, ուղիղ գնա կհասնես։ Դե պետք է ձունը մի ճամփեք, զգուշ կլնես։ Ակերը ձմեռային, հա։ Հա։ Ակերը պետք է ձմեռային լինի։ Ակերը ձմեռային, հա։ Հա, հեսա պետք է Բայց հագուստը ոնց որ ձմեռային է։ Հագուստը կոնկրետ ձմեռային է։ Դե խորա։ Բայց սառն ա, ցուրտ ա։ 15 աստիճան է։ Վահագը որ գաս այդտեղ չի անում։ Մենք հասանք։ Երբ տեղ գտանք կայնեցինք, Վարդանը Նիկոն փռփռում են։ Իրանք որտեղ կայնեցին։ Մինչև ժամը 9, 10, Ու ամենաուշը 10-ը գալիս ես, տեղը հեշտ է գտնելը։ Հա, մի քիչ ուշանում ես, արդեն խնդիր է։ 10-ից հետո արդեն Այստեղ էլ պուճուր էր տեղը։ Պրինցիպի շատ տանջվում։ Վարդանի ավտոն կարող է տեղավորվել։ Բայց կգտնի, հա, հելա։ Ֆորֆորում եմ։ Եկավ, հետ եկավ։ Ստե չի կար, այս թե անկյուն է։ Փոքրաստոկ է։ Նա եկավ։ Ալի գնալու է, Վարդան, ալի ստե։ Գնալու է։ Նիկ ջան, եկանք, հա։ Դե ասենք բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Այսօր էլ սենց անցավ։ Կհանդիպենք վաղը։